Դե հարցնանու բավականաչափ գույք ունենք, այդ գույքը պահպանվելու է ի պահ տված ֆեդերացիային մեզ, ինձ է ի պահ տված, որպեսզի կարողանանք պահենք, հաջորդ էլ մի քիչ ավելացնենք, որ բավականացնի։ Այդ մի կողմից առավելություն եւ նրանց մուծումների բանի հաշվին կարող ենք մեր պետության վնասները ավելի թեթևացնել, քչացնել ծախսերը։ Պլյուս դրան, որ արդեն ունենք փորձ 40 տարվա առաջա որոշումը կայացավ այս երեք, այս մեր կորը 40 տարի առաջ, գիտեք 83 թվականին, երբ որ պետք է լիներ աշխարհի առաջնություն, այն ժամանակվա իղձերը կատարվեց հիմա, եւ այն ժամանակ էլ փորձ չունեինք, հիմա էլ չունեինք, իսկ հիմա ունենք։ Պլյուս դրան խանգարող հանգամանքներ եղան, ես չէի ուզում քաղաքականացնեի, բայց դուք պատկերացնու եք գալող տարի մենք գնալու ենք Անտալիա, այս նույն մրցումները, եւ ի վերաբերում պտիլի եղբայրների կողմից, երբ որ մենք Անտալիայում Տիգրան Մարտիրոսյան դարել աշխարհի չեմպիոն, դրոշակներ ենք ֆռացրել, ամեն ինչ էլ գրկած ու գոռացել ենք, հա Հայաստան, մեզ ոչ ոք ոչինչ չի ասել, իսկ ինչ պտիլի լինի, գիտեք, ահա թե ինչումն է մտավախությունը։ Նախ երկրորդը, մարդիկ բողոքարկել են, մոգին էլ նույնիսկ բողոքարկել են այդ վերաբերմունքի համար, որը որ ես իմացա, անիմաստ վերաբերմունք էր, անիմաստ, եթե իմաստավորված տղաս, տղաններ կան սահմանի վրա կանգնած, տղաններ կան, դրոշակներ էլ իր այս կաբինետում մի 10 հատ ադրբեջանական դրոշկա, եթե հրապարակում բերի հավաքի, սիր ու վարի ու կողնել ստի տականա, անպայման պետք է հայտարարական էր, դա էր ուզում, բայց իբարս մեր մարզիկներին կարողացան այդ հայտարարությունից դուրս գան։ Եվ ինչ, բլոգերներ կան, բլոգերներ ինչ են որ գրում են, ասում են հայերը գիտեին, թե պետք է ադրբեջանական դրոշը բարձանաց ծերնակաբերդում, հիմնի նվակեն դրա համար դա արեցին, ախր ամոթ ունեցեք, գոնե հարցրեք ինձ նոր, նրանք 10-ի մեջ չէին մտնում ոչ մեկը, դրանց մարզիկները ես ճանաչում եմ մեկ առ մեկ, ես էլ չեմ ասում մարզիչներին, այսինքն ճիշտ ասած դերին օրինական, օրինական կասկածելի նժանի վրա դրեցին, կասկածելի 24 թվականի աշխարհի առաջնությունը։